Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Արտակարգ իրավիճակը երկարաձգվել է, ինձ ասացում էին նախատեսում, ինչու է իշխանությունը գնում այս քայլերին, մի փոքր ավելի բաց է սկսել աշխատել մի վարչապետը, գնում է հանրության մեջ, ինչու մի բան դադարեցրել է, հետևում է ասֆալտապատում գործընթացին և անում է որոշակի հայտարարություններ ընդհանուր միջև երկինք տիեզեր Քրիստոս, ընդրեք։ Շնորհակալություն հավելքի համար։ Այն ինչով որ այսօր զբաղվում են կառավարությունը, դա այն է, ինչով որ պետք է զբաղվեն համապատասխան ճյուղային կառույցները, գերատեսչությունները, նախարարությունները, տեղական ինքնակառավարման մարմինները, մարզպետարանները, բայց իհարկե ոչ վարչապետը, այդ ամենը վարչապետին կամ կառավարությանը զեկուցվում են, հաշվետվություններ են տալիս և իրենք ունենում են պատկերը, ոչ թե իրենք անձամբ վերահսկողական աշխատանքներ են իրականացնում այն պարագայում, երբ Հանրապետությունը արտակարգություն է ներսում, Հանրապետության սահմաններից դուրս կրկնակի արտակարգություն է, կապված զորավարժությունների հետ, կապված այն ռազմաստրատեգիական, մարտավարական ծրագրերը, որը ունի Թուրքիան Նախիջևանի մասով, դա դեռևս այս պահին ուղղակի մենք կարող ենք վերլուծել, բայց դրա հետևանքները շատ ավելի ծանր են լինելու, քանի որ նրանց ախորժակը Հայաստանի, Արցախի, կրկնում եմ Հայաստանի և Արցախի հետ կապված շատ ավելի դաժան, շատ ավելի գիշատիչ և շատ ավելի ծանր է լինելու։ Այս խաղաղությունը շատ հարաբերական է, ցանկացած պահի մենք կարող ենք ականատես լինել շատ զարհուրելի, շատ սարսափելի մի իրավիճակի, այսինքն Հայաստանը և Արցախը մտնեն պատերազմական գործողությունների մեջ, պատերազմական իրավիճակ ստեղծվի։ Եվ այդ ավտակար դրության պայմաններում այսօր ծեծել, ջարդել, ստորացնել, նսեմացնել, մայրաքաղաքի կենտրոնում, անկախ տարիքից, անկախ սեռից, այդ օթերով տանում են ինչ-որ դիմակի, չդիմակի, ձեռ են առնում իրենք ուղղակի։ Եվ այս ամեն ինչը դեռ, իրենք նաև շարունակական ուզում են մտցնել հանրակրթական դպրոցներ, պղծեն նաև մեր երեխաներին։ Ինչը ստանջողելու է, թե չէ, սեպտեմբերին ազգային ժողովը։ Ես օգտվում եմ առիթից և խնդրում եմ, դիմում եմ մեր մանկավարժներին, իրենք իմ գործընկերներին ևս 8 տարի դասավանդել եմ և գիտեմ ինչ է երեխան, ինչ է երեխային դասիրակելը, ինչ է նրա կողքին լինելը, կրթելը։ Մենք այսօր մեր երեխաներին ուղղակի սերունդ ենք փչացնում, մենք հիվանդացնելու ենք, թե ինչ հետևանքներ կունենա այդ ամեն ինչը նրանց, այդ շնչառական, նրանց այդ թթվածնի պակասությունը, նրանց թոքերը, մենք հասկանում ենք, այսօր նրա փոխարեն, որ մենք պետք է ֆիզկուլտուրա առարկան, ռազմագիտությունը, հայրենասիրությունը ավելի խորացնենք կրթական հաստատություններում, նախակրթարաններից դեռևս սկսած արդեն, մենք լրի ուրիշ ուղղություն ենք տանում և հետն էլ ազդում ենք մեր երեխաների, մեր սերունդների առողջության։ Բայց ճիշտ է հիմա թողնել միայն մանկավարժների վրա։ Եվ բժիշտն է, չէ։ Առաջի հերթին է այս ամեն ինչը պետք է հասարակական, քաղաքական կազմակերպությունները, իհարկե օգտվեմ առիթի, շնորհակալություն եմ հայտնում պարոն Բաբայանին, որ ռեֆորմիստների ուսակցությունը արդեն ռեալ առարկայական քայլ է կատարում և դուրս է գալիս իր ակցիան, իր իրազեկումը, դե իրենք մենք կգնանք կմասնակցենք, խնդրեի ընդհանրապես շատ շատերը, ովքեր կարողանան, առանց ալարելու, առանց մի քիչ դիվանները սոցիալական ցանցերից կտրվեն և կան իրական ռեալ կյանք և փրկենք մեր ազգը, մեր պետությունը, ինչը որ այսօր խիստ հարվածի տակ է դրված մեր անվտանգությունը։ Հիմա հարց,
Երեխան մի քանի ժամ պետք է դպրոցում նստի եւ ուրեմն դիմակով։ Վերջերս եմ վերադարձել Մինսկից։ Օթանավի մեջ 100-ից ավել մարդ իրար կողք նստած 3.5 ժամ առանց դիմակների, ուրեմն Մինսկից Երևան։ Այո, առանց եւ Երևանից Մինսկ։ Խնդիրը սա Մինսկը չէ, խնդիրը այդ միջավայրն է, այս լայնությունը սենյակից ավելի երևի փոքր կամ այս հա եւ 6 մարդ իրար կողք նստած են։ Անմիջական, գիտեք, այդ այստեղ ավելի շատ է մեր տարածությունը, կամ օթանավի մեջ, որովհետեւ այնտեղ չես կարող, ոն շարժվում ես կամ աչք կամ ձախ կողքից նստածին հփվում ես։ Ինչի նույնն է, քեֆերի ժամանակ եթե թույլ են տալի 40 հոգանոց քեֆեր եւ 8 հոգի նստեն սեղանի շուրջ առանց դիմակ, բա դպրոցի դասարանի, ասենք, երեխաներին չի պատահի։ Այդ այդ երեխաների լոգիկա չկա այլ։ Ինչպես միշտ, միշտ էլ տենց է եղել, այն առաջորդվան։ Այս ամեն ինչի հետ ես կավելացնեմ, որ Հայաստանում 250 գուցե մի քիչ ավել թուրքական եմ ասում, որովհետեւ ոչ օտար երկրիա կամ չգիտեմ սովասական, կարևոր չէ թե ինչ աղբյուրներով, ինչ ուղություններով են ստանում այդ գումարները, թուրքական, ուրեմն հատուկ ծառայությունների կողմից ֆինանսավորվող եւ ներգրավված մենք ունենք եւ խորհրդարանում եւ կառավարությունում եւ նրանց ուրեմն ենթակա կամ կից կազմակերպություններում ագենտներ, գործակալներ, ովքեր որ պետք է մեր ազգին, մեր ժողովրդին, մեր պետությանը հասնեն կրիտիկական այն ամենածանր, բարոյամաշված, բարոյալքված, աղքատ, ծայրագույն այն աղքատության շեմին կանգնած վիճակին, իսկ այդ հոգեվիճակի եւ նյութական իրավիճակում գտնվող մարդուն ուղղակի այն ցախավելի պատմությունը դեռ դպրոցից էին պատում, ասում են, եթե ավելը կապած է միասին, նա պինդ է, չես կարող ջարդել, դուր տամ ջարդել, բայց երբ քանդում ես, հաթաթ ուրեմ կարող ես կոտրել։ Մեզ տանում են դրա, ինչի դեմ պետք է ժոպե առաջ կազմակերպել, պահանջել կառավարության հրաժարականը եւ նոր կառավարությունը։ Ինչն է խանգարում։ Խանգարում է այն իրավիճակը, որ կեղծ կրկնում են։ Պետք է ասեք, հազարից ավել, մենք ախր 1000 զոհը ամբողջ Արցախյան պատերազմի ժամանակ գնել է տարի ու կես, 2 տարում է եղել, եւ այն դեպքում, երբ այդ դա ինչ որ մասշտաբային պատերազմ չի եղել, դա մասշտաբային պատերազմ չի եղել, դա չի եղել Թուրքիայի, Սիրիայի պատերազմ։ Դա եղել է պատերազմ, ավելի պարտիզանական ինչ-որ խմբեր, ջոկատներ, եւ մենք հաղթանակած դուրս ենք եկել, ինչպես որ նաեւ հաղթանակած դուրս ենք եկել ապրիլյան պատերազմի ժամանակ, ինչպես եւ հաղթանակած դուրս ենք եկել Իջևանյան իրադարձությունների ժամանակ, Ավուշի, այո, այդ իրադարձությունների ժամանակ, այդ բախման ժամանակ, իսկ նման բախումներ 94-ի հետո կարելի ասել բազմաթիվ անգամներ են տեղի ունեցել, այս ամենածանրը այս հրադադարից հետո 94-ի դա ապրիլյան պատերազմն էր։ Այս արհեստական այս թվերը, որ հրապարակում են, հնչեցնում են, պատկերացրեք Հայաստանը, ինչ որ ասենք, այս ինչ որ ինքը փակել է իր տարածքը, իր սահմանները, որ այդ վիրուսը ինքը չի կարողանում, ասենք, Բագրատաշենով անցնի մի 100 մետր այն կողմ, մարնե ուրի շրջան, այնտեղ էլ այս պանդեմիան չոր տարածվի։ Սա կեղծ օրակարգ է, սրանով ուղղակի փորձում են կասեցնել, հնարավորինս ձգել եւ իշխանությունը Եվ պահել իշխանությունը։ Այն օրենքները իրենք որ ընդունում են այս ժամանակահատվածում, ես ձեզ ասում եմ, այդ ամենը չեղարկվելու է։